Այս իշխանությունից ինչ սպասելիքներ կա, բացի վատից, լավ բան ես չեմ տեսը, այսքան ժամանակ չեմ տեսը, կորուպցիա, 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 թալան, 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 լափաման, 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 եւ ոչ ոք չի դատվում, որ մեկնա դատվե, հիմա Չախոյանը հենց հիմա գնա Սիթի, մի հատ վաֆլի գողանա, մի հատ պեչենի, ծոցը գցի հենի, հենց հիմա Նիկոլ Փաշինյանը կհենի պատավատով կետա դատախազին տնից կվեկալի կտանի, չգիտեմ, ածա ու մածա ինձի կգան կձերպակալեն կտանեն 10 տարի ինձի կդատեն, կամ ծմախ կտան, պետական դավաճանությունը կդնեն վրեց, վաֆլի գողանալու համար, մարդիկ միլիոններով գողանում են, դղյակներ են սարքում, եսի միջնանը ոչ ոք չի դատվում, բայց չասես այդքանից հետո թալանչի իշխանություն, որ խոստումները չի իրականացրել. Ժողովուրդ, սխալ բանը, ախր եթե ես սխալ բանը ասում, ասա Չախոյան, դու սխալ բան ես ասում, որտեղ օրինակ երեկամ անցած տարի նախկին թալանչիներից այն որ միլիոններով փողեր են թալանել կամ մոնումենտի որ դղյակներից կա, Նիկոլ Փաշինյանը այդ 10 հոգուն ձերբակալել է այդ միլիարդները հետ է բերել, այդ երկու հոգու միլիարդները, ո՞ր մեկին կարա հիշեցնել, ոչ ոքին, որտեղ չկա. Տունը կալանքի տակ դրած, այս իշխանության օրոք կալանքի տակ դրած, տունը վաճառել են, այդպես բան չկա, նոնսենս, այդպես բան երևի նախկին իշխանությունների ժամանակ է այդպես խայտառակություն չելը, տունը կալանքի տակ դրած, արքու վաճառք են իրականացրել, բայց դա թալան չի, այս է ժողովուրդ, ու այսօր ես որ ժողովրդին հանրայնացնում եմ ցույց եմ տալի Երևանի այդ կոռուպցիոն իրողությունը, դրա համար իմ վրա քաղաքական հետապնդում է իրականանում, իսկ սա առաջի դեպքը չի, ապօրինի շինթույլտվություններ են տալի այգու տարածքներում, մարդկանց տաներն է ճաքում, էլիս իշխանությունն է տալի, չէ, հոգ կարող է նախկիններն են տալի, կարո՞ղ Տավան Մարգարյանն է տալի, չէ, այս իշխանությունն է տալի, ու փնովում է նախկին իշխանություններին, դո դուք տվեցիք ացակ նախկին իշխանություններին, սենց ֆուլ ձևի, սենց տվել անցել է, ինչ հլում է, այս երկրում ինչ պատահում է, բոլորը մեղավոր են, բացի քաղաքացական պայմանագրի լափաման կուսակցության անդամներից, ծվերը ձուն է գալի, ասում են դե ձուն է եկել, ձունը մենակ Facebook-ում է գալի, ասֆալտը քանդվում է, փոսերելում, ասում են դե ձմերը շատ աղեն ցանել, անձրևը գալի Երևանը ֆենետիկա դառնում, ջրհեղեղի մեջ ալնում, որը երբևիցե երբ այդպես պատմություն Երևանում չի ելել ամբողջ պատմության մեջ, ասում են դե անձրևը եկել, թե չէ նախկիների ժամանակ անձրև չէր գալի, հիմա փոսերը քանդվում է, արդեն մոռանում են, որ ասել էին, որ ձմերը աղ են ցանում, այդ աղցանելու համար է փոսերը քանդվել, ասում են դե շատ հորդարատ անձրևը եկել, դրա համար փոսերը բացվել է, հա ինչ ասում են, յա նախկիններն են մեղավոր կամ շարը գցում են ուրիշ բանի վրա, այս իշխանությունը ոչ մի բանի մեջ մեղավոր չի, սա հալալ ու բան են, արդար մարդիկ են, այսինքն այնքան թույլ իշխանություն է, այսինքն ասկի 50 դրամանը ստոպրակի հարցը չկարողացան կարգավորեն, ժողովուրդ հիշում եք, չէ, որ խանութ էիք մտնում, ինչ-որ բան էիք առնում, բոլորի անվճար ստոպրակ էին տրամադրում, էկո իշխանությունը հելավ իրան ճղես, թե պա ստոպրակները 50 դրամ պիտի լինի, որ բանըն ինչ-որ հաստելն էին բանըն լի, որ շուտ քայքայվող են էր, բան իտոգում քանի է, մոտավոր 4 տարի անցել է, չէ տոպրակը, որ արդեն 50 դրամ է, խանութ արդեն փող է, չէ հաշվում տոպրակը, բայց տոպրակը չի փոխվել, նույն առաջվա անվճար տոպրակն է, ու հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ասում դրա մասին, որ այդ տոպրակների հարցում բան չփոխվող,
Բայց եթե բան չփոխվա, ժողովուրդը ժողովրդին լապկելու համար այդ 50 դրամները դրա համար է կետ գինը թանգացնում։ Այսինքն ժողովուրդը տուգանքի մածերը, լա, ասում են արագաչափերը լրի հանելու են, կարմիր գծերը հանելու են, ամբողջ ինչ կա ժողովրդի սրտից ասել են, որ ժողովուրդը դեմ է, չէ՞, դա բնական է, ոչ ոք չի ուզում արագաչի արագաչափի փողերը վճարի, խախտումները, որ ակտերը գալիս է, ժողովրդի սրտից խոսացել են եկան իշխանության, ասա, այլ հակառակ արեցին, արագաչափերը շատացին, կարմիր գծերը շատացին, ամեն ինչ թանգացին, հեսա տրանսպորտը թանգացնում են, տոպրակները թանգացին։ Հիմա մի հատ հարց, ժողովուրդ ջան, մի հատ տրամաբանական, լայնից հետո կարաք հաշվել ձեր հեռախոսներով, Երևան Սիթի, ուրիշ խանութներ չեմ ասում, Զովք, Սաս, կամ չգիտեմ, ուրիշ խանութ, Տիտան խանութ, Տերև խանութ, այդ ցանցերին, մենակ Երևան Սիթի եմ ասում, ըստ ձեզ, օրեկան կտրվածքով, Երևան Սիթի, քանի հոգի մարդը հաճախում, ես հիմա թիվ բան չեմ ասում, ուղղակի ես ուզում եմ, դուք ըստ ձեր կարծիքի հաշվակ կատարեք, դրեք օրեկան Երևան Սիթի ցանցերը, հաշվեք օրեկան ինչքան մարդը հաճախում, և նույն չգիտեմ, 50%-ն էլ հանեք, որ 50%-ը տոպրակ չի առնում, թեպետ 99%-ը տոպրակ առնում, ու հաշվեք այդ 50%-ով, անգամ 50 դրամ արեք, տեսեք ինչ գումար է կազմում մեկ օրվա ընթացքում, ու դուք հաշվեք էդի տարվա կտրվածքով կհասկանաք, որ տարական 50 դրամ տոպրակը թանգացնելու ժամանակ քանի միլիոն դրամներ են ժողովրդից կրթում, ժողովրդից թալանում, չեղած տեղը, այն ժամանակ, երբ որ այդ տոպրակները անվճար էին, հաշվեք եւ հետեւությունները ինքներդ արեք, թե այդ տարական 50 դրամով, որ ասում են, հա դե 50 դրամա, ի՞նչ անենք, ամոթ է, բայց տեսեք մարդիկ այդ, որ դուք ամաչում եք այդ 50 դրամի համար, որ մի բան ստատուս մատուս գրեք, կամ ձեր անհամաձայնության դիրքորոշում արտահայտեք, մարդիկ միլիոններ են աշխատում, ու դրա մեղավորը ըստ այս իշխանությանը նախկիններն են, ամեն ինչի մեջ նախկիններն են մեղավոր, բացի իրանցից։